Հայաստանի արգորս նախարար Արարատ Միրզոյանը ավստրիական դեր ստանդարտ օրաթերթին հայտարարել է, որ Հայաստանն ու Ադրբեջանը չեն կարող կարգավորել հարաբերություններն առանց հաշվի առնելու Լեռնային Ղարաբաղում հայ բնակչության անվտանգությունն ու իրավունքները։ Միրզոյանը հիշեցրել է, որ Լաչինի միջանցքը Լեռնային Ղարաբաղը Հայաստանի եւ մնացյալ աշխարհի հետ կապող կյանքի միակ ճանապարհն է, որն ապուրինաբար փակ է արդեն 7 ամիս հրադադարի մասին հայտարարության խախտմամբ։ Սկզբնական շրջանում կարմիր խաչն ու ռուսական խաղաղապահ-ուժերն են կարողացել սննդամթերքի եւ դեղորայքի որոշ քանակ հասցնել, սակայն արդեն 1 ամիս է, ինչ միջանցքն ամբողջությամբ արգելափակված է։ Լեռնային Ղարաբաղը փաստացի շրջափակման մեջ է, նշել է դիվանագետը եւ շեշտել, որ հումանիտար իրավիճակը շատ ծանր է։ Մենք մոտ ենք հումանիտար աղետին, ուստի միջազգային հստակ աջակցության ցուցաբերումը հրատապ է, ընդգծել է արգորս նախարարը։ Միաժամանակ ըստ Միրզոյանի կարևոր է թշնամության եւս մեկ վտանգավոր շրջապտույթից խուսափելը։ Հարավային Կովկասում արդեն բավականաչափ արյուն է թափվել, տարածքային ամբողջականության փոխադարձ ճանաչումն առանցքային նշանակություն կունենա։ Կարևոր է նաև տրանսպորտային ենթակառուցվածքների ապաշրջափակումը, իսկ ինչ վերաբերում է Լեռնային Ղարաբաղի հայերի անվտանգության եւ իրավունքների հարցին, կարծում ենք, որ դրա լավագույն մեխանիզմը կլինի միջազգային մասնակցությամբ երկխոսությունը, ասել է արգորս նախարարը։ Միրզոյանը նաև հայտնել է, որ հայ հասարակությունը մեծապես հիասթափված է Արցախում ռուս խաղաղապահների գործողություններից եւ Հայաստանի տարածք Ադրբեջանի ներխուժումների վերաբերյալ ռուսական արձագանքներից։ Եթե ամենթանուր համախմբում չլինի թե Արցախում, թե Հայաստանում եւ թե Սփյուռքում քաղաքական ու հասարակական մակարդակում, ապա հաշված ամիսներ հետո Արցախում օնլայն ռեժիմով եւ Facebook-յան գրառումներով տեղի ունեցող հայերի հերթական ցեղասպանությանն ենկականատես լինելու մեսեջերույցում նման կարծիք հայտնեց հասարակական քաղաքական գործիչ Թևան Պողոսյանը։ Անդրադառնալով ռուս խաղաղապահներին միջազգային մանդատ տալու հարցով ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ դիմելու Արցախի կոչին ուղղված Հայաստանի իշխանություններին, Պողոսյանը նկատեց. Ինչպես է ընկալվելու այս առաջարկը միջազգային հանրության կողմից եւ ինչ արդյունք է այն ունենալու, եթե ամիսներ առաջ օրինակ Հայաստանի իշխանությունները չէին ուզում այս հարցը մտցնել ՄԱԿ-ի օրակարգ եւ ասում էին, եթե Ռուսաստանին պետք է, թող իրենք էլ զբաղվեն այդ հարցով։ Արցախի ազգային ժողովն այսօր արտահերտ նստաշրջան է գումարել, որի օրակարգում Արցախում խաղաղություն պարտադրելու համար ՄԱԿ-ի կողմից պատշաճ միջոցներ ձեռնարկելու վերաբերյալ ուղերձներ։ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամ երկրներին կոչով պահանջով դիմելու առաջարկ արել Արցախի ազգային ժողովը Հայաստանի իշխանություններին, նշելով, որ Երևանը պետք է գործընթաց ձեռնարկի դիմի ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ, որպեսզի Արցախում տեղակայված ռուսական խաղաղապահ ուժերին միջազգային մանդատ տրվի։ Պաշտպանության նախարարությունում զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Պաշտպանության նախարարի առաջին տեղակալ գեներալ լեյտենանտ Էդվարդ Ասարյանը ռազմական խորհրդի նիստ է հրավիրել։ Անդրադարձ է կատարվել զինված ուժերում իրականացվող բարեփոխումներին եւ այդ համատեքստում իրականացված ծրագրերին եւ առաջիկա անելիքներին։ Քննարկվել են հրամանատրում առաջադրանքի միջոցով հայեցակարգի ներդրմանը, արհեստավարժ սերժանտական կազմի զարգացմանը վերաբերող եւ այլ հարցեր։ Հնչել են զեկույցներ եւ առաջարկներ։ Ղրիմի կամրջին հրթիռային հարվածին հաջորդած Օդեսայի գնդակոծությունը շարունակվում է արդեն 4-րդ օրը։ Վերջին հրթիռակոծությունից հետո հարվածային ալիքը քանդել է Չինաստանի հյուպատոսության պատը, կոտրել պատուանների ապակիները։ Ուկրաինայի ՆԱՏՕ-ին անդամակցելու գաղափարը Միացյալ Նահանգների նախկին նախագահ Դոնալդ Թրամփն անվանել է միանգամայն խելահեղ, ապա գործող նախագահ Բայդենին նորից որակել կոռումպացված եւ անձեռնհաս։ Իդեպ Բայդենը հերթական անգամ հայտնվել է լրատվամիջոցների ուշադրության կենտրոնում, երբ Ֆիլադելֆիայում իր ելույթից հետո բեմից ելքն ինքնուրույն չի գտել։ Պենտագոնի նախկին խորհրդական պաշտոնաթող գնդապետ Դուգլաս Մագրեգորը հայտարարել է, որ Արևմուտքը ձգտում է առավելագույնս թուլացնել Ռուսաստանը նրա հսկայական բնական ռեսուրսները խլելու նպատակով։ Թուրքիայի նախագահ Էրդողանն էլ դարձյալ հույս է հայտնել վերականգնել հացահատիկային գործարքը, քանի որ առանց դրա աշխարհի աղքատ երկրներում ըստ նրա սով կսկսվի եւ Եվրոպան ստիպված կլինի բախվել տասնյակ միլիոնավոր փախստականների ներոսկի խնդրին։